Պարոն Գրիգորյան, քննության չեք, ճիշտ եք ասում, բայց ամեն դեպքում նախագիծը բերել եք զննության վերահսկող մարմնի մոտ, դրա համար որ հարցեր են տալիս, նորմալ է։ Կարմիր գծերից որ այդքան խոսում եք, սենց ձեր սիրուն փողկապներով, չեմ կարա չանդրադառնամ, դատարանը հաստատել է միլիարդ 400 միլիոն երևանցիից տարել եք ու հետ չեք տալիս, բողոքարկում եք, արդարադատությանը խոչընդոտում եք։ Որ ասում եք մարդիկ շատանում են, մեքենաները շատանում են քաղաքում, ճիշտ եք ասում, բայց ձեր ցավը տանեմ, ախր դուք եք մեղավոր, ափաշքերա սաղ օրը շինթույլտվություն եք տալիս, շենքերը կառուցվում են, քաղաքը գնում է կոլապսի ու հետո էլ ասում եք, էս ոնց եղավ, այսքան մարդու մեքենա եկավ։ Հիմա անցնենք բուն թեմային։ Պարոն Գրիգորյան, ճիշտ է, հարցերը շատ են, չեմ հասցնի սաղ տամ։ Առաջինը, այո, ես ընդունում եմ, որ այս պահին կա երթևեկության ճգնաժամ։ Այո, կարիք կա ինչ-որ մեխանիզմով սա լուծել, բայց իմ պատկերացմամբ ձուկը գլխից է փտած։ Այսինքն գործողությունների հերթականությունը տեղափոխել եք, դրա համար էլ հարամ ա եղել։ Օրինակ, հարցս առաջինն է, որ պահին եք հասկացել, որ Երևանի երթևեկությունը ճգնաժամային վիճակում է։ Որոնք են իրենց օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառները, այո, վստահ եմ, կան օբյեկտիվ պատճառներ, որոնք ձեր հետ եւ ձեր իշխանության հետ կապ չունեն։ Բայց դուք ուսումնասիրել եք սուբյեկտիվ պատճառներ, օրինակ, փորձել եք հասկանալ ձեր աշխատակազմից, տվյալ գծով զբաղվող եւ պատասխանատու պաշտոնյաներից որ մեկն է ձախողել իր աշխատանքը, որոնք են այդ ձախողման պատճառները, քանի հոգի եք աշխատանքից հեռացրել։ Ու եւս մեկ հարց, օրինակ, ինձ էս անընդհատ ուզում եմ հարցնեմ, միշտ քաղաքական թեմաները շատ ալնում, էս հարցին չենք հասնում։ Սարյան փողոցը, որ միակողմանի եք սարքել, միտքը այն ա եղել, որ երթևեկության հոսքը ավելի մեծ դառնա, չէ՞, այդտեղ ավելի հանգիստ լինի։ Երկու կողմով պարկինգ եք դրել, փաստացի երկու գիծ ունեցող փողոցը սարքել եք միակողմանի, ինքը միևնույն ա ունի երկու գիծ, որովհետև երրորդ գիծը չի աշխատում պարկինգի պատճառով, ու էս մեր Երևան քաղաքի, հատկապես կենտրոնի, նաև հենց քաղաքապետարանի դիմացը, որ ասֆալտը սարքել եք երրորդ դասարանի դասարանու սևագիր, դրա պատասխանատուն ո՞վ ա։ Տեսեք, պարոն Հարությունյան, ուրեմն առաջինը, Մաշտոցում, որ ասում եք, փոփոխություն չի եղել երթևեկության, ես Մաշտոցի վրա եմ բնակվում, դեպի Կասկադ գնացողը, այո, անհամեմատ թեթևացել է, որովհետև Սարյանում կա նույն ուղղությունից, դեպի Կամուրջ գնացողը, ես ձեր հետ բացարձակ համամիտ չեմ, որ փոփոխություն չի եղել։ Իջնող մայթը մշտապես խցանված է, դա մեկ։ Երկրորդը, երբ որ ասում եք, լավ է, որ մարդ կարա կենտրոնը շրջանցի, Սարյանով հասնի, Սայաթնովա, ճիշտ է, բայց վատ է, երբ որ մարդ Մաշտոցից դեպի հրապարակ եւ որովե Խորենացի ուղղությամբ չի կարող շարժվի։ Ու ինչ վերաբերվում է Սարյանին, տեսեք, Սարյանը ի սկզբանե ունեցել է երկու ուղղություն, չէ՞։ Մեկը էս կողմ, մեկը էն կողմ։ Փոփոխություն ենք արել, որի արդյունքում երթևեկելի երեք գոտի կա այս պահին։ Ձեր թերի աշխատանքի պատճառով այդ ձախ գոտին չի օգտագործվում, որովհետև ձախ կողմը դուք ունեք ռեստորաններ, կաֆեներ եւ այլն, երկու կողմից դրել եք պարկինգ, որը նորմա չի։ Երբ որ միակողմանի ալում, սովորաբար ինչքան ես եմ տեսել, մի կողմից են դնում, որպեսզի ռեալ մնացած երթևեկելի գծերը աշխատեն։ Հիմա մենք ինչ ունենք։ Մենք ունենք երեք գիծ, ըստ ավանդույթի երթևեկության ձախ կողմը պետք է ամենասլացիկը լինի։ Ձախ կողմը մեջտեղի երկու գծերից ավելի դանդաղ է աշխատում։ Ու իմ համար նորմալ չի, որ մենք հիմա ստեղ խոսում ենք նրա մասին, որ լավ, մոռանանք, որ դուք 7 եք իշխանության, պարոն Ավինյան եւ պարոն Գրիգորյանը 2-2.5 տարի եք, չէ՞, դուք կառավարում քաղաքը։ Տեսեք, այս ռեֆորմները արել եք, ես էլ կարծում եմ, դուք էլ ընդունում եք, որ այդ ռեֆորմների մեջ մեծ խնդիրներ կա։ Արդյոք նորմալ չէր լինի մի հատ աշխատանք իրականացնել, հասկանալ խնդիրները որտեղ են, վատ աշխատողներին հեռացնել, նոր հիմնարկ հիմնելու տեղը մասնագետներ բերել, նստել, աշխատել, հետազոտությունը անել, նոր փոփոխությունները անել։ Ժողովուրդ չի կարա, փողոցները նայեք, դուք ավտոբուսի գիծը դնում եք, մի շաբաթ հետո ջնջում եք, մարդիկ անընդհատ շփոթվում են։